Գիտեք, որևէ հակամարտություն, որևէ կոնֆլիկտ անհնար է լուծել, եթե շարունակվում է քարոշչությունը մեկը մյուսի դեմ։ Եվ իհարկե այդ քարոշչությունը ժամանակ առ ժամանակ ստանում է այնպիսի դրսևորումներ, որ բերում է շատ տարօրինակ արդյունքների։ Վերջերս, գիտեք, հանրային կարծիքի հարցումներ էին արվել Ադրբեջանում և տպագրվել էին արդյունքները։ 82% ադրբեջանցիների բացասական կարծիք ունեն Մինսկի խումբի համանախագահների գործունեությունից։ Այսինքն մենք չենք կարող մեկ կողմից հրավիրել միջնորդության լուրջ երկրներ, որովհետև այդ համանախագահները Միացյալ Նահանգներն են, Ռուսաստանը, Ֆրանսիան, խնդրել, որ իրենք աջակցեն բանակցային գործընթացին և միևնույն ժամանակ ամեն օր քննադատել միջնորդներին, համանախագահներին, և այստեղ անձերի մասին խոսքը չի գնում, խոսքը գնում է, որ քննադատվում են այդ երկրները։ Եվ իհարկե դա էլ արդյունքի է բերում, որ 82%-ը դեմ են ուրեմն Մինսկի խումբի միջնորդությանը։ Նույն այդ հարցումների մեջ տպագրված էր, որ 29%-ը բնակչության Ադրբեջանի գտնում է, որ հնարավոր է ռազմական լուծում Ղարաբաղի հիմնախնդրի։ Դա բավական վտանգավոր թիվ է, չնայած մեկնաբանությունները Ադրբեջանում հնչում էին, որ ինչու ենք մենք այսքան խաղաղասեր, պացիֆիստ, ինչու միայն 29%, ինչու ավել չէ։ Չեմ կարծում, որ այսօր որևէ երկրում շատ դժվար է երևակայել որևէ ուրիշ մի երկիր, որտեղ 29% բնակչության կարող է արտահայտվել պատերազմի համար։ Բայց դա արդյունք է այդ օրեկան քարոշչության։ Իհարկե, քարոշչությունը պետք է կանգնացնել, որ հնարավոր լինի համապատասխան մտնոլորտ ստեղծել, բանակցությունները ճիշտ ուղիով շարունակելու, փոխվստահության մտնոլորտ ստեղծել և զերծ մնալ որևէ տեսակի քայլերից, որոնք կարող են խոչընդոտել այդ գործընթացը բանակցությունների կամ ստեղծեն այնպիսի մի վիճակ, որ ընդհանրապես դժվար լինի որևէ ինչ-որ արդյունքների մասին մտածել։ Կուզեի նաև ձեր կարծիքը իմանալ, պարոն Ալբանդյան, մի այսպիսի հարցի վերաբերյալ, որ Բաքվում պատրաստում են Երևանի անունով փողոց կոչել, թե իբր Երևանը իրենց կառուցած քաղաքն է, իրենց հիմնած քաղաքն է եւ այլն, ձեր վերաբերմունքն ինչպիսին է այս հարցը։ Դեգին ես չեմ կարծում, որ խեղաթուրելով պատմությունը կարելի է հարևան երկրների միջև հարաբերությունները որևէ ձևով բարելավել կամ իսկապես լուծել հարցերը, որոնք կան երկու երկրների միջև։ Բայց հույսով եմ, որ կգա մի օր և ինչու չէ, կբացվեն քաղաքներում տարբեր ոչ միայն Բաքվում, թե Երևանի փողոց, թե Գյումրիի փողոց, ինչու չէ, և Հայաստանի փողոց, և միգուցե ինձ էլ կհրավիրեն այդ փողոցների բացմանը։ Պարոն Ալբանդյան, ադրբեջանցիները նմանատիպ հնարքներին կարծես մեծ տեղ են տալիս, ադրբեջանցիները ասելով ի նկատի ունեմ ադրբեջանական պետությունը, և կարծում եմ սա առաջի դեպքը չէ, վերջինն էլ չի։ Ինչ է սա, պարոն Ալբանդյան, իրական դիվանագիտության բացակայություն, թե տգիտության դրսևորում։ Չէ այդպիսի, գիտեք, գնահատականներ տայ մեր հարևան երկրին, որի հետ մենք մտադիր ենք իսկապես բանակցություններ շարունակել և գտնենք լուծումներ, և Հայաստանը պատրաստ է, և առաջի անգամ չէ, որ ես պետք է հայտարարեմ, որ Հայաստանը պատրաստ է շարունակել բանակցությունները այն առաջարկների հիման վրա, որոնք արվել են համանախագահների կողմից Մադրիդում, և մենք գտնում ենք, որ այդ առաջարկները լուրջ հիմք են, որի վրա հիմնվելով մենք կարող ենք գնալ դեպի լուծում։ Եվ այդ ճանապարհով ենք մենք գնալու և փորձելու ենք ամեն ինչ անել, որպեսզի բանակցային գործընթացը շարունակվի և խաղաղություն բերի երկու երկրներին, երկու ժողովրդներին, որովհետև մենք հարևան երկրներ ենք և պետք է ապրենք համերաշխության մեջ, խաղաղության մեջ։ Պարոն Ալբանդյան, եւ վերջին հարցը, սա ձեր առաջին հարցազրույցն է, այսպես ասեմ, ծավալուն ֆորմատով, ինձ հետաքրքիր է, որքան հաճախ եք շփվելու զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչների հետ։ Բավական հաճախ, այնքան հաճախ, ինչքան որ իմ ժամանակներին։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Հայկական երկրորդ հեռուստալիքի եթերում Պսկի իրավունքներ և մեր հյուրներ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար պարոն Էդվարդ Նալբանդյանը։ Կհանդիպենք։